Բարեթես իրավունք TV տաղավարում հրընկալել ենք Արցախյան 3 պատերազմների մասնակից Խաչակիրներ ջոկատի փոխրամանատար Շահի Աճեմյանի ճնշանակություն պարոն Աճեմյան հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Աճեմյան, հենց 3 գիշերը բավական թեժ էր Ադրբեջան-Իրան սահմանին, ըստ տեղեկությունների բավականին լարվում է իրավիճակը։ Դակե ձեր գնահատմամբ այս անգամ նժդեհը ծնվելու է Իրանում, որը կպահի սյունիքը թե ոչ։ Ուրեմն այն ինչ որ գադարվում է, սա լավ մշակված է և արդեն բարձ հասունացել է այն մոմենտը, որ բարձ երևում է, թե մեր տարածաշրջանում արևմուտքը դարիներով ինչ էր հետապնդում. Սկսյալ Նիկոլ Փաշինյանին իշխանության բերելով, գործնելով Արցախը, ոնց որ երկրորդ հադոր շարնակություն է այդ պատմության, ամեն ինչ արդեն ակնհայտ է դառնում, հստականում է։ Օրինակի համար դասնամյակներով ամերիկան հեղափոխությունից ետ կբարձկական թագավորի կահանգեցությունից ետ կ միշտ մտածել են ներքին խլրդումներ անեն Բարսկաստանի մեջ։ Նկատի ունեցել են, Բարսկաստանում կան փոքրաթիվ հրեական համայնք, այնպես ստացվի հրեական համայնքին հալածում է մոլլեկը կամ զայրահեղ իսլամություն ներկայացնեն Իրանին և այդ ձևով հրեաներին գտնեն այդտեղ կամ դարբեր փոքրամասնություններ, չհաջողվեց հետի, հետո սկսեցին ավելի լայնածավալ, օրինակ վերջին օրինակները մեկ է այդ Հարավում Բարսկաստան, որ վերջերս ցույցեր էր ելնում, չգիտեմ ինչ ժողովուրդը ոտքի ելեր էր ապրողների մեծամասնությունը արաբ են և այլն։ Նույնիսկ միշտ փորձել է Ամերիկան, Իսրայելը, արևմուտքի այն ուժերը Բարսկաստանի ներսում էթնիկական խնդիրներ անեն։ Հիմա ասենք ընդհանուր, երբ Բարսկաստանի սահմանին նայում ես, 4 կողմը Բարսկաստանի արաբական պետություններն են և ամեն մի արաբական պետության մեջ համարյա ամեն դեր այդտեղ զովիցը սկսած Կասպիցով եմ ասում ներոտյուն, Բարսկական նեղուցից սկսած մինչև ամեն դեղ Հորմուզ և այլն նավերն են և բազաներն են ամերիկյան, ամեն դեղ ունի իր գուտակած զորքը Ամերիկան էլ, ՆԱՏՕ-ն էլ։ Միակ թույլ տեղը Բարսկաստան վերջնական այսպես շրջապատման մեջ առնելու և ամեն, ասենք, այդտեղ էլ զինվորական բազաներ տնելու հյուսային Իրանն էր, մեկը Ադրբեջան, մյուսը Հայաստան։ Իսկ Բարսկաստանը մեր անկախության մինչև այսօր իր միտքը հանգիստ էր, որ հայերը Իսրայելի հետ լավ չեն, հայերը ամերիկացիներուն նույնիսկ 90-ականներին Ամերիկան, երբ Հայաստանի վրա փորձեց ճնշում տնել, որ Բարսկաստանը աշխարհը իր թեմ է, բլոկադա, մենք չենք բարեկամանա այն երկրի հետ, ով Բարսկաստանի հետ լավ հարաբերություն ունի, Ամերիկայի հայտարարի հանձնախումբի և այդ ժամանակվա մեր իշխանությունը կարողացան ամերիկացիներին բացադրել, որ առանց Բարսկաստանի մենք մեռած ենք, բլոկադայի մեջ ենք, պատերազմի մեջ ենք, մեր ամեն ինչը Բարսկաստանին է գալիս, այնպես որ ասին ամերիկացիները ընդունեցին, ասին լավ, դուք հայերը Հայաստանի բարական մենք նկատի առնելով ձեզ չենք խանգարել, շարունակեք ձեր արևդուրը, հասկանում ենք, որ միակ ապրելու ձևը ձեր է դա շնչելու։ Հիմա ամբողջ այդ Բարսկաստանի 4 կողմը ամերիկյան բազաները, ուժերը գուտակված, հյուսուսում Բարսիկը հանգիստ էր, Հայաստանը Իսրայել հետ լավ չէ, Հայաստանը իմ հետ լավ է, Հայաստանից վտանգ չկա, Ադրբեջանն էլ բարդված կողմ էր, իսկ արդեն 15 տարի առաջ Ադրբեջանը սկսեց իր
զորք, զենք, զինամթերքը, հա, գուդակել, լավացնել, բարելավել, հարաբերությունները ստեղծեց Իսրայելի հետ, վաղուց խոսված է, գիշեք, այդ ռադիո կոմունիկեյշն բաներ կային, ռուսական, դեղը մոռացա, որ ռուսները դրած էին, էդի վտարեցին ազերբայջանցիները, ռուսներին հանեցին. Այդ օրվանից երկ բերեցին այդտեղ հրյական սարքավորումները, հրյա մասնակետների, զինվորական մասնակետների գաղտնի խումբ բերեցին դրին այդ լրտեսական ամեն ինչերը։ Բարեկամացան, դակից զենք կննել, արևդուր ընել և այլն, Իսրայելի ներկայությունը այդ կողմերը ուժեղացավ։ Իսկ Պաներգայ, Երանի Գարենայի հատկանը ավելի խորանալ խոսել, ամեն ինչ չէ, որ գիտես պետք է խոսես, ինչ է լինի մեզ հետևում են, բայց այդքան ասեմ, թեթև և մագերեսային, ով կհասկանա, թող հասկանա։ Գար մի ժամանակ, երբ Արցախի իշխանության որոշ ներկայացուցիչներ լավել հարաբերություններ ունեին բարսկական իշխանությունների հետ, և այդտեղ գային շատ ուրիշ տարբեր համաձայնություններ, որ եթե այսպես լինի, այդպես կանենք, այդպես լինի, այսպես կանենք։ Դրանցից մեկը այդ էր, որ եթե հանգարց Ամերիկան, ՆԱՏՕ-ն աշխարհը Բարսկաստանին խփի և պետք եղավ, ասենք, որոշակի գաղթականներ այդ հուսային մասում մտնեին Զանգելանի կողմերը, այդտեղ Արցախը իրենց ապահովելու էր քաղաքացիներին։ Գարլան միջև 10 միլիոն գաղթական կար ժամանակավոր, մտնեին Ղարաբաղ հարավային մասը։ Այս ամեն ինչը թշնամին էլ գիտե, Բարսկաստանը թշնամին էլ գիտե, Բարսկաստանն էլ վաղուց գիտի, որ Իսրայելը այդտեղ լրտեսական սարքավորումներ և այլն ամեն ինչ ունի, գիտե ամեն հարաբերությունները ինչ է կատարվում, վերջապես հզոր պետություն է։ Ու վերջերս պարզվում է, երեկ ես մի հատ Արաբիա, արաբերենով հարցազրույց եմ լսել, այդտեղ տեղական, քաղաքական մեկնաբաններ խոսում էին, գրեթե սպաներին անդրադարձան նաև, թեթևագի ձևով, իրենց ձևով, խոսում էին, որ Իսրայելի ուժեր ներկայությունը Ադրբեջանի մեջ արդեն անցած է երկրորդ փուլ, երկրորդ փուլը հետա, որ ոտքի անել։ Իսկ մենք որ փուլում ենք գտնվում Իսրայելի հետ, մեր հարաբերությունները առաջին 3 տարի հետեր էլ գկան, կարող եմ մի քիչ կամաց եմ խոսում, փորձում եմ լավ բացատրել, մեզ լսողը լավ հասկանա։ Հիմա այնպես արեցին հուսային Իրան, հուսային Իրանը, դեռ ոչ մի ամերիկյան բազա չկա, Թուրքիան է ուզում տնել բազա, դա Թուրքիա, Ամերիկա, ՆԱՏՕ նույնն է, Ջբրայելում ուզում են բազա տնել, չէ՞, լսել եք ադրում ասել։ Այո։ Գաղտնիք չէ, գեներալ Մանվելն էլ մեր զորավար Մանվելը ցերպակալվելուց 5-6 շաբաթ առաջ մի դեր էինք նստած Եգրաբայի դեղական բադասխանադուների հետ, ես էլ բադահաման պետ եմ, արդը ասեց, ես չեմ ասկանում, ասեց, ուզում են Հայաստանի մեջ բազա տնեն ամերիկացիներ, որ խփեն Իրանին, ուրիշ բաներ էլ ասեց, բայց այդ մարդն էլ մի բան գիտեր, որ գլխին սարկեցին։ Հիմա այդ ամբողջ հյուսիսը Բարսկաստանի, մի հատ մի դեղ, որ ջեղկեցին բարսկական սահման, պատկերացրու միլիոնավոր Բարսկաստանում ապրող ազերիներուն զին են, դասնամյակներով, դասնամյակներով, Ամերիկայի պլանը ներքին խլրդում հանել Բարսկաստանում, հաջողեցնելու է հյուսիսից, իրանց մտքով է դա, ու Բարսիկը գիտե, որ այդպես մի բան պիտի անեն, ախորժակը բացվել է Ալիևին, գիտե ինքը հզոր պետություն է, երևի Պակիստան կա, Թուրքիա կա, Ամերիկա կա, Իսրայել կա, մարդը
սպառնում է, Իրանին է սպառնում, ինքը բայց գործիք է այդտեղ, ամբողջ Ադրբեջանը գործիք է։ Այդ հարավային մասը Ղարաբաղի, որ վերցրեցին, դվեցին, ինչ որից, այդտեղից ամբողջ է։ Հայերի հանեցին դուրս, որպեսի, այդ սահմանը երկար սահմանով պատերազմն է։ Ամբողջ պլանավորված է, այս արդեն չրի երես է դուրս գալիս։ Հիմա, Բարսիգը հետի պիտի չի ընդունի։ Պիտի խփե ուժեղ, պիտի խփե, այդտեղ գարա Ամերիկան էլ ետ կմտնի, կամ Թուրքիային 70 տարի է բաղում է իրան ՆԱՏՕ-ի, միլիարդներ է դվել 70 տարվա մեջ։ Մի օր մի մեծ բանի Թուրքը չի մասնակցել Ամերիկայի հրաման, դե իրան գադար է բիդասեն իրան։ Երկրորդ, Ամերիկան ինչ էլ անի այս տարածաշրջանում, մենակով պիտի չի անի, Թուրքը իր քթի դագ է ես ամեն ինչ, Կովկասներ, Հայաստաններ, Վարսկաստաններ, էլի այդտեղ համացայնության, ամենաչհասկացվող բանը է դա, թե Ռուսաստանը այս ամեն ինչ իմանալով ինչ է սպասում, որովա է սպասում։ Ինձ թվում է գադուի պես մգան զագին նստել է Ռուսաստանը, սպասում է այն օրը, մի հատ տաթը տնե բռնե մգան։ Կարող է այդ ժամանակ մեզ համար արդեն ուշ լինի։ Հիմա ըստ էության այս տարածաշրջանում եռացող իրավիճակում զուտ դիտորդի դեր։ Դարիներ առաջ էլ ասել ենք, ժողովուրդ, խելոք մնացե, միշտ ես ասել եմ, ինչ եք կանկատվում, դուք նստել եք, աբուշ-աբուշ բանը, էսպես է, էնպես է, Սերժը էսպես, Քոչարյանը, նա մի հատ նայեք չորս կողմերնից ինչ անում, շրջանը բայթուցի, բայթող կացայի վրա է, երում է, դուք նստել եք, աբուշ-աբուշ բաներ եք անում, երկիրը թուլացնելու մասին եք, նա թուլացրի, նա ամեն ինչ իրենց նպատակին հասավ, գրիվի սահմանը ընդլայնեցին, Ղարաբաղը ազերիներուն դալով, գրվի Բարսկաստանի հետ այդ սահմանը երկարացրին, մեծացրին, պիտի զինեն ներքին իրենց նպատակը խլորդում, ես որ գարթում եմ թուրքերի թերթերը, թրքական, ազերբեջանական, դագի իրենց կոմենտները, ասում են շուտով Թավրիզում, Թեհրանում, Բաքվում թուրքական աշխարհը կտեսնվի իրար հետ Թավրիզում, բարսիկներին գաղթենք, ադրբեջանցիները Բարսկաստան ոտքի գելնեն, գմիացնենք հուսային Բարսկաստանը Ադրբեջանին։ Իսկ եթե գիշեք, Ռավսանջանին էր, թե Հաշմին էր, դարիներ առաջ եկած էր Հայաստան այցելելու, տեսակցություն ունեցավ Երևանի Պետական համալսարանում հայ ուսանողների հետ, մեկը հարցրել, որ այդքան ադրբեջանցիներ կան արմատներով, որ Իրանի մեջ կապրեն և ուզում են բանը, Ադրբեջանը ասում է հյուսային Իրանի այդտեղ ապրող բաները, ադրբեջանցիները և այդ հողերը պատմական մերն են, պետք է միանա Ադրբեջանին, այդ Ռավսանջանին, Հաշմին, Այաթոլլան ձիձաղով ասել էր, ավելի շուտ ամբողջ Ադրբեջանը կմիանա Բարսկաստանին։ Հիմա այստեղ Թուրքիային ներքաշել գա, Ադրբեջանը գործիք է, Ադրբեջանը գործիք է, Հայաստանը այս ամբողջ պլանին հուսուսից, ուրդեղ Բարսիգը հանգիստ էր, միտքը հանգիստ էր, Հայաստանը դարավ զամոկ պանցողը, Հայաստանի մեջ բերին իշխանապողություն, որ այդ տեղի այդ զամոկը, այդ դուպը բացի, գախարտությունը դուրս գա, ու աշխատում արդեն այդ գախարտությունը, բայց վերջավորությունը ինչ կլինի, ես չեմ կարող ասել։ Հիմա իրանական մամուլը ուղղակիորեն հայտարարում է, որ Նիկոլ Փաշինյանը դավաճան է, հա, նման կոշտ հայտարարություններ իրանական զգուշավոր քաղաքականության մեջ շատ քիչ է օգտագործում։ Գիտեք ինչու, մենք չմոռնանք, որ Նիկոլ Փաշինյանի օրով Թել Ավիվում Հրյաստանում ուզեցին, թե ստորակվել են, թե արդեն բացեցին, թե սպանադուն, դա ինչ կնշանակ է։ Երեք, օդար քաղաքական մեկնաբանները արդեն իրենց խոսքի մեջ արաբական ալիքներով, որ ըստ թեմայով խոսում են, ասում են,
Արևմտամետ Նիկոլ Փաշինյան, արդեն բարձրահայտ ասում են, Արևմտամետ, այդ քանդեց մեր տունը, ժամանակին ՆԱՏՕ-ը լինել ուզեց, մտնել ուզեց, մինչև այսօր էլ այդ ախորժակ ունի Վրաստանը, Գորսնցուց Աբխազյան, Գորսնցուց Օսետյան, դե, այդ է իրականությունը, Արևմտամետ իշխանություն ունես, 75% Արցախը Գորսնցն ես։ Մեզի բաժեցին։ Հիմա կարող ենք ձեռքներս ծալած նստել և սպասել, թե Իրանը երբ է մեզ փրկելու, պարոն Աճեմյան, թե որոշակի քայլեր նաև մենք պետք է անենք, գոնե հիմա։ Աշխարհը դպեան դպավորություն ունի, ասում է Հայաստանը սարսափելի վիճակում է, ի վիճակի չէ որևէ մեկ զինվորական քայլի դիմելու, սա ես չեմ ասում, Երանի արաբերեն հասկանային, օրինակ արաբները իրանք բարսկական փախումները, ասպաները իրանք ավելի մոդիկ են, մեր մոտ ամեն օր մի հատ զարզագություն է, Մայրամիկը էսպես արեց, Աշոտիկը էնպես արեց, Սիմոնյանը, Ալենը այնպես արեց, մեր մոտ սպաղացում են ժողովրդին, բադվաստում, մազվաստում, աբուշ թեմաներով, իսկ ինչ է կատարվում, մեր կտիտակ, պատկերացրեք մեզ պատերազմ ունենք։ Դե, էլի Շահե Աճեմյանը… Արցախ, Արցախի ժողովուրդը, Ստեփան Ագերդի, սովա դիմադրելու, Ճանապարհը փակելու են, նախ Բարսկաստանն է ուղարկում ուդելիք, ինչ որ պետք է, մտնում է Հայաստանի վրայով, որ այդ էլ արդեն արդ։ Այնպես պիտի ստացվի, որ գարվան ոչ մի բան չի մտնի Արցախ, Հայաստանն էլ չկարի նա ուղարկել, Հայաստանն էլ չի մտնի ուդելիք, դուք հասկանում եք, ինչ էր կատարվում, այս ամեն ինչ խաղալիք չէ, միշտ ավելի վատն է լինելու, 44-օրյա պատերազմը ոչ ուրիշ նախկին պատերազմների նման չէր, հաջորդ կատաստրոֆիկ բաները շատ ավելի ծանր ալնել, բայց հուսան արագ կլինի վերջանա, երկար չտևի, մենք հիմա ի զորու չենք, այդպես են ասում, ես չեմ ասում, միջազգային քաղաքական մեկնաբանները ասում են Armenia is not capable of doing anything right now. Իր միլիտերին, իր զինվորականությունը Հայաստանը ի վիճակի չէ զինվորական որևէ մեկ բան անելու։ Հետևաբար, եթե ի վիճակի չենք, իշխանությունը խոսում է խաղաղության նոր դարաշրջան բացելու մասին, դուք ինչպես եք սա տեսնում հնարավոր։ Նախքան այդ հարցին պատասխանը, ես չգիտեմ, կարողա այնպես ներխուժել ներխուժե Բարսկաստանը, հասնի մինչև Ստեփան Ագերդը, մտնի մինչև Սյունիք էլ, մինչև Սյունիք էլ մտնի, պատերազմով իմ ապահովության համար գարա մտնի, դեր դիրական չունի Հայաստանը, ես գարա մի հատ հերախոսազանք անեմ Պուտինին, ասեն մտնում ենք, չենք գրավում Հայաստան, մտնում ենք ապահովության համար, զոն, քից, այս դեպքում մենք օգուտ ենք քաղելու, թե տրորվելու ենք, հաստատ մեզի զենք են դալու, հաստատ Փաշինյանը բրձնելու է, հաստատ Արևմուտքի ոտքը գոդրելու են, Ռուսաստանը հոչ չի թողնելու, որ Թուրքիան, Իսրայելը Բարսկաստանին հաղթեն ու իրենց ոտքը ամրացնեն Կովկասի մեջ, որովհետև իրենք ոտքերին ամրացրին այստեղ վերջնական, դա կնշանակի նաև Ռուսաստանին վտարումը այս տարածաշրջանից, նաև ամբողջ միջին արևելքից, միջին արևելքեն, եթե լման միջին արևելքեն չէ, շատ դեղերից, այսին 90% միջին արևելք, կարողը մնա Սուրյան իր համար Ռուսաստան, այստեղ մեծ խամը գա, որ վերջի էջը շուտով կգարտանք դիմանանք, այդ առաջի հատորը Հայաստանը դուլացնել էր, Հայաստանին օգտագործեցին որպես զամոկ, գործնես Արցախը, Արցախի հասակով միջև Կասպյանձով, Արաքսից, մեն սահմանը զորտ տնեն, պատերազմն են, պատերազմի դաշտը ընդլայնեն, ու մենակ։
Այս իրավիճակում Թուրքիան էլ պարապ չի մնում եւ շարունակում է Հայաստանի ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Արդեն իսկ խոսվում են, որ թուրքական ինքնաթիռներ են թռչում Հայաստան, ինչ որ հանդիպումներ են տեղի ունենում գախնի եւ հայ-թուրքական երկխոսությունը փորձում են օրակարգ բերել։ Ես զինվորական ռազմակետ չեմ։ Պատկերացնում եմ, դա քիչմը դրամապանական, քիչմը երևակայություն։ Գրնալալ հիմա Բարսկաստանի հետ խփե Ադրբեջանին ու այսպես մի 50 կիլոմետր մտնեմ Ադրբեջանի սահմանը։ Թուրքիան էլ վայ Նախիջևանում խնդիր հանե, Նախիջևանում էլ խնդիր հանե, որ դա հարիտ դառնա, միադել թուրքն ու բարսի կգրվեն այդտեղ։ Կամ բաջար դառնա Նախիջևանում խլրդումը, որ թուրքը մտնի Սյունիք։ Կամ Սյունիքը դառնա Թուրքի ու բարսիգի դադերապեմ գրվի։ Ամեն ինչ կարան է։ Իսկ ինչի է դարիներով մեր բանակը թուլացնում էին, ինչի էին մեր հմուտ գեներալներին վդարում, աշխատանքից հանում, դոշար։ Եսա, էդ օրնա։ Իսկ պարտիզանական ինչ կարաս անել։ Հայ մարդ ենք բոլորս, ավտոմատով ինչ կարանք անել պարտիզանական։ Իդեպ մեկ տարի առաջ այս օրերին մենք դեռ վստահ ենք, որ հաղթելու ենք դուք ռազմաճակատում եք, պարոն Աճեմյան, ինչ իրավիճակ էր այնտեղ հենց այս օրերին։ Ինչ ասեմ, գնացել ենք, մեզ դարան թերեցին այնպես միտեղ, պաչկա, չոր, կարդես չունենք, որ իմանայինք որտեղ, մի քանի օր չենք իմացել որտեղ, մի պեր, դեր, պերին թերին մեզ, զինվորներ էին մի քիչ խուճաբահար, վախեցած, երեխեք էին, հրամանադարություն չկար։ 22 տարեկան ինչ հրամանադար զինվորների վրա։ Սերժանտ եւ այլն։ Գար ընդհանուր մի հատ խելք գլուխը մարդ, որ քիչ շատ ղեկավարում էր։ Կտրված էինք աշխարհից։ Մի քանի կիլոմետր հեռու գրվի Թաշտայ, դա միշտ էլ այդպես է եղել, 16 տվինա էլ 90-ականներին, դու եթե առաջի գծում ես, ու դերյակ չէստե աչ կողմդ, սախ կողմդ ինչ է կատարվում։ Ոչ ռադիո ունեինք լսելու լուրերը, ոչ մի բան, աշխարհից կտրված։ Հեռախոսներ 100 անգամ փորձելուց մեկ կարողանում ենք դան ասել, նորմալ ենք, լավ ամեն ինչ, այդքան։ Մենք մի տարի քննարկում ենք, չենք իմացել ինչ ա եղել Երևանում, չենք իմացել ինչ ա եղել մեր մոդիկը, լսել ենք ցայնը, գրակ մուկները, սպասել ենք թուրքը կա, մենք էլ գրագել ենք, բայց ընդհանուր մեկ տեղյակ չեն եղել, հաղթելու ենք են ասել։ Պատերազմի 35-րդ օրը ես հիվանդացել էի, ինձ ուղարկեցին Երևան, ասեցի գնամ Երևան մի քանի օր բուժվեմ եւ այստեղ ինչ բագաս է հետս վերցնեմ, հետ վերադառնամ, մինչև պատրաստություն ես ենի, արդեն ճամփա բերել էինք, գիտենք ինչ է ով։ Սպիտակ տրոշակը հանց ձազանեց Պաշինյանը, կապիտուլանտ ստորագրեց, արեց վեր։ Մենք մի տարի քննարկում ենք, թե որտեղ պարտվեցինք, դիվանագիտության մեջ, մարտի դաշտում, թե պարզապես կաբինետներում։ Ոչ մի երգիր բարդություն չի գրել, եթե իր ազգային անվտանգության ծառայությունը հզոր է։ Տուն ինչքան էլ զենք ունենաս, ունեցիր։ Այսօր երբ որ ասում ենք Իսրայելը լրտեսում է Բարսկաստանի վրա, այդ նույն լրտեսական ցանցը ուրեմն դարիներով Արցախի մեր եւ Հայաստանի զինվորական ամեն մի շարժումը փոխանցել են ադրբեջանցիներին։ Թեմը մի պամբի դստանա, չէ՞։ Եթե թույլատրել է Ադրբեջանը, որ հրյաները Եվրեները կան այդտեղ լրտեսական ամեն ինչը տնեն լրտեսելու Բարսկաստանի վրա, նաև գողքից պիտի խնդրել էլ մի հատ հայերը ինչ են անում։ Այսպես ենպես հրյան հոմեր հալած աչքի լույսը չէ, հալած յուղ չէ։ Որտեղ սխալվեցինք, պարոն Աճեմյան, երբ սխալվեցինք այնտեղ, սխալվեցինք այնտեղ ինֆորմացիա չունենալով։ Երբ որ մի երկրի քաղաքի սպասարկությունը ուժեղ ինֆորմացիա չի գալու հավաքել, վերջը գպլվի, գպլվզվի։ 52 հայ ապրում Սպիրկում,
Ամեն մի հայկական դարբեր երկրում մեր ազգային անվտանգությունը մեկ հատ այդտեղ աշխատագիծ ունեցել է Սպիրկայի։ Հրյան աշխարհի ամենտեղ հրյա համայնք ունի։ Դարիներով, տասնամյակներով աշխատեն իրանց վրա, կբարձրացնեն այդ պետության մեջ, ամբողջ ինֆորմացիան այդ պետության կուղարկե Իսրայել, ինֆորմացիան զենքեն ավելի, հզոր զենքեն։ Երբ որ կան քո երկիրը, երբ որ այսպես թուրքերը կանգնեն, քոշկայլեր կանեն, հրաբարագում, ու Բեյրութեն իմ ընկերը ինձ այդ նկարները կուղարկե, ես կտնեմ իմ Facebook-ի վրա, հաջորդ օրը Facebook-ում կտարածվի, թերթերը կգրեն, ու չգիտեմ, Փարսաստիճան ազգային անվտանգության ծառայության աշխատակից կգործեն կանեն։ Երբ որ երկրի ուժեղ չէ, այդ տեսակ բաներով չի սպառվում, աբուշ բաներով ասպառվում, քեզ գուտեն։ Ժամանակի միջին արևելքի ամենաթույլ պետությունը Լիբանանն է։ Դե ես էլ փոքր եմ եղել, վերջը շատ ավելի իմացել եմ, մեծերից էլ եմ լսել, Լիբանանը աշխարհի բոլոր լրտեսների հավաքատեղին էր, այդտեղ իրար գարնեն գուտան, փոխանակեն ինֆորմացիա։ Երբ որ թույլ ես, այսօր մեր երկրի դարերը թադերապ են, վխտում են լրտեսները մեր երկրում։ Այդ օրվանից, որ եկա Փաշինովլուն, մեր երկրում վխտում են լրտեսները։ Երկրորդ, միակ նաև, ինչ արեցին, միակ հիշացնեմ վերջի երեք ու կես տարին, մեր ազգային անվտանգության ծառայության գլխին ինչեր արին։ Ինչ ես ուզում, չկա, չկա։ Ամերիկացիները Սովետը փլվելուց հետ, նույնիսկ Մոսկվայի ռուսական քաղտի սպասարկության փողով ինֆորմացիաներ էին գնում, բլուպրինտները, գաբույտ կարտեսները գնում էին, Սովետը ուներ, ասենք, պլաններ, երկու տարի հետ այսպես հզոր ռազմական օտանավենք սարքելու, այդ ամեն բաները ԿԳԲ-ի արխիվից, իրենց Պաշտպանության նախարարությունից ամերիկացիները 5000 դոլարով, 10000 դոլարով ագենտ էին գտնում, կողանում էր, տանում էր, էդի ամերիկացիներին էր տալիս։ Նույն արեցին բոլոր նախկին Սովետական Հանրապետություններում։ Երբ որ քո երկրի քաղնիկը արդեն հասել է դուրս թշնամիներու, դու քաղնիկ չունես, կամ ես որ իմանամ քո ամեն քաղնիկը, ես կարամ քեզ ղեկավարել, սաբոտաժ անել։ Պարոն Աճեմյան, դուք անդրադարձաք Սփյուռքին, հա, եթե Արցախի հարցում Սփյուռքը այդպես ակտիվ չի եղել մշտապես, գոնե հայոց ցեղասպանության, պահանջատիրության, ճանաչման հարցում առաջամարտիկ է եղել։ Հիմա հասել ենք նրան, որ Էրդողանը հայտարարում է, որ Հայաստանը պետք է իր սահմանադրությունը փոխի ու հրաժարվի ընդհանրապես իր պատմական պահանջատիրությունից եւ այլն եւ այլն։ Ինչու է Սփյուռքը լուրջ, թե հոգնել են պարզապես։ Սփյուռքը լուրջ չէ, Սփյուռքը ունի իր մղիչ ուժը, այդ մղիչ ուժը երեք ավանդական ուսակցություններն են գլխավորությամբ հայերապահպանական դաշնակցության։ Ով էսի չի ընդունի, չգիտի, չի հասկանալ, ավելորդ է իրեն բան բացատրելը։ Սփյուռքի մղիչ ուժը երեք ավանդական ուսակցություններն են գլխավորությամբ հայ թատե կամ դաշնակցությունը։ Հիմա այստեղ ամեն ինչը ուզածի եղավ Ամերիկայի, Թուրքիայի, Արևմուտքի, Հայաստանը այնպես թուլացրեցին, Հայաստանին զունգի բերին, Հայաստանը մի հատ տարավ խամաճիկ, ոնց ուզում են իրենց մատներով խաղացնում են թելերով, մնաց գլխավոր հարցը, Նիկոլը գնում է թուրքերին այդ բանակցելու, շրջանում խաղաղություն հաստատելու, ինչ գեղեցիկ վերնակիր է, որ այդքան խաղաղություն է, այդ ինչ է քախնի բանակցություններ ու միջնորդներով, այստեղ ինչ է ֆրում, դամ Էրդողանը բանի դեր չտնում, չգիտեմ ինչ այստեղ, թուրքը հազանա 15-ին եղերն արեց, 3 տարի հետ կարաքսի ես կողմը եկավ, հայ չտողնելու, մենք իր աչքի պուշտ ենք, մենք ոսկորենք թուրքական աշխարհի գոգորդում, բոլորս գիտենք, գներեք վերջացնեմ, այս մարդիկ Սովետ եղավ, սարեց հայկական հարցնել ամեն ինչն էր ցեղասպանություն, բայց
Հազանար 90 թվականին հուրիետ թերթը թուրքական, ըսպիրկի հայկական թերթերը, այդ հուրիետ թերթի առաջին էջի մեծ վերնակրով գրած էին «Բիր դե Արմենիստան դարդե», մեկ էլ հիմա Հայաստանի դարդը պիտք աշենք մենք Թուրքիան. Մարդիկ ինչ էին մտածում, Սովետը կպլվի, Հայաստանը գանգախանա, Ամենս պետություն գարաթարնա մագում ցեղասպանության հարցանե Սևրի Տաշնակրի խնդիր հանե հաշնակայվայա ես ուրե 70 տարի հայերից հանգիստ էինք իմ անկախությունը ստանամ մեր գլխին փորձանք կտարնան Ղարաբաղի խնդիրը լավ չեմ գիտեր ինչ ամենս ստացվեց որ այսպես մագերեսային անսան ցեղասպանության մասին 30 տարվա մեջ մի քանի անգամ լավ մագից խոսել ենք ես արել ենք որոշ դիվանագիտական շանքը բայց ուղղակի Թուրքիային հետ արջագադում չի գնացել Հայաստանը Սակայն, եթե ոչ այսօր, մի օր կարող է Հայաստանը այդ նույն խնդիրները գլխացավանք դառնա Թուրքիային։ Ուրեմն, թուրքերի, ամերիկացիների, ամերիկացին ով է, ամերիկացին Սևրի Տաշնակերի դրել է աթորինին, վրան նստել է։ Թուրքին թիմ մեկ պաշտպանն է։ Ինչ Ամերիկա։ Մի հատ ամերիկացի զինվորի անուն ասեք, որ հայ ազգի համար մերեր է, հայրենի հողի վրա, Հայաստանի հողի վրա զոհվել է։ Ամերիկացին թուրքը Իր այդ այնպես բարեկամ են, մեկ մյուսին խնամի է, աղջիկ տղար է դպել է։ Սևրի Տաշնակրի վրա էլ նստել են, Թուրքիային միշտ սպառնացել են, այդ օրը, որ խոս չի լսել ամերկացու, իրենք ամերկացին է վերջին անգամ Քլինտոնի, ինչ էր գնդ անունը, Քլինտոնի, սադանագնիկը, մի քանի անգամ, երբ որ ինքը քարդուղարն էր Ամերիկայի, պետ քարդուղարն էր, Մի քանի անգամ Թուրքիան խոսք չի լսեցի, Հիլերի Քլինտոնը սա բան կանենք, մի անգամ էլ այդ Սևամորդ պետք արդուղարը, անուն, Ռայսը, ասին Սևրի Տաշնակիր մեջ դեր կանենք։ Ամերիկացին որպես պիստալետ դրած են թուրքերի գլխին է Սևրի Տաշնակիր, բայց միևնույն ժամանակ թուրքերին են պաշտպանում։ Բայց անգամ այս իրավիճակում… Հիմա թուրքին երազն է, ամբողջ 100 տարուց ավելի Հայաստան անկախացել է, չի անկախացել, էլի փորձեցին հայ-թուրքական հարաբերություններ եւ այլն, երկուքը իրար վրա խնդալով, թուրքերն էին մեր վրա խնդում, մենք էլ լավ դիվանագիտություն խաղացինք իրանց վրա խնդացինք, կանաց, կանաց, չեզոքացրին էլի հայ-թուրքականը. Սահմանադրական դատարան ունենք մերժեց, հիմա այսօր ոչ, ես ունենք, ոչ, այն ունենք, թուրքին դարդը էդա, Հայաստանը ճանաչի Թուրքիայի հողային ամբողջականությունը, այդտեղ կվերանա Սևրի Տաշնակիրը։ Այդտեղ թուրքերը Էրդողանը չէ, Էրդողանի բաբան ու բաբիկն էլ Քերեսման են դուրս կգան, եղերնի հուշարձանին զաղիկ կտնեն ձունգի լացելով, որովհետև բրձա։ Թուրքերը մինչև այսօր հայոց ցեղասպանություն չեն ընդունում, գիտեն հայոց ցեղասպանություն ընդունելուց հետ հողային բանջարները մեջտեղ գալու։ Մարդիկ դրան համար չեն ընդունում։ Եվ որ մի հատ Թույլիկ, ոչ Խարթավա ջան, Նիկոլ Փաշինօղլուին մեզ մեկը կդել են, արի թա իրանց։ Ամենս պիտի անեմ մի հատ ջանաչի Թուրքիայի հողային ամբողջականություն։ Բայց այս թյուրքը, որը ֆուտբոլային դիվանագիտության ժամանակ թմբկահարում էր եւ դեմ էր այդ ամենին, հիմա կարծես թե նեյտրալ է գոնե այս զարգացումներին։ Այդ հայ-թուրքական բարեկամության, այսպես ասած, ծիծեռնակներին, որը հիմա արդեն հայ-թուրքականի մեջ, էլի մի դեր գար, Հայաստանի շահերը, այստեղ առանց Հայաստանի շահերուն, այդ արդեն հայ-թուրքականը փակված է, թուրքերն են փակել, մենք ենք, հիմա Փաշինյան գա, Փաշինյան ինչ ֆուտբոլ, Փաշինյան խամաճիկ դիվանագիտություն, մարդիկը միտը ստիպեն Հայաստանին, դագից 1000 պահ գնում է, Ինչքան էլ իրենք ասեն շրջայի մեջ խաղաղություն, այդ դագը ինչեր գա, գետեր գա։ Կարաչին, պիտի ճանաչեք։ Ինչու՞ չկա այդ դիմադրությունը այս ամենի նկատմամբ։ Որովհետև թե բացահայտված չէ։ Բացահայտված չէ։ Շուտով չերիդերես գել է, որ Հայաստան պետք է ճանաչի Թուրքիայի հողային ամբողջական, այդ ու ցեղասպանության հարցից հրաժարվի կամ
կամ վերջ երկը մի հատ դարիներով ուզում էին բատմապանների խումբը ստեղծել, ուսումնասիրել, այդ էլ գանեն թուրքերի ուզածը, այնպես կստացվի, բայց մենք ինչքան ձեզ սպանել ենք, մորտել ենք արել, այդքան էլ դուք մեզ արել եք, դե երկու կողմն էլ սխալ է, մի աբուշություն մի դանեն, վերջացնը, ամենակարևոր թուրքիայի հողային ամբողջ չկա, այդքից է, թուրքիա ցեղասպանությունն էլ կընդունի, մի քանի միլիարդ դոլար էլ Հայաստանում գտապե, գանե իր նահանգը. Դեսեք Վրաստանում ինչեր են անում թուրքերը, գնաց Աջարյան ցերկերն են, վարմս գիտել գշարքեն, բարեկամություն գլնի, դու կան, ես միազնի գողքն էլ մզգիտ կսարկեն, Ալլահ ուակբար, մի հատեր պանի գողքը, մադենատարանի գողքը, ինչու չէ մի հատեր ձերնագապերտի գողքը, հայերը մենք, 30 տարի մի հատ եկեղեցի մադուր, ինչ եք մադուր սարկում, եկեղեցի սարկում, բորշովիկյան մտածելագերբով, մտածողները վաղ կտեսնեն, երբ որ ամեն 100 մետրին, 500 մետրին մի հատ մուսուլմանական մզգիտ կսարկվի Հայաստանում, Եվրոպան թե մերն ինչ գարում արնել, հայ-թուրքական հարաբերություն, խաղաղություն, հա, կտեսնենք, 20 տարում Հայաստանում ամեն քայլափոխին մի հատ մզգիտ են սարկելու. Սաուդի Արաբիան էր փող գուղարգել մզգիտների համար, թուրքերն էր, Մոսկվայի մեջ սարկեցին աշխարհի ամենամեծ մզգիտը, դու ով ես? Իսկ հանրությունը ինչու է անտարբեր, գուցե այդ ժամանակ էլի Հայաստանը դուրս գալու և բերման ենթարկվի մի քանի ով է անտարբեր? Հանրությունը. Հայությունը. Ընդհանուր, համասկային. Այո. Այնքան ծավալի է, Հայաստանում քաղաքականացած մարդիկ չեն, իսկ սպիրկն էլ մերնում է, արդեն մերնում է սպիրկը, մերած է, թաղված չէ, այդտեղ էլ կան խլրդումներ, ներքին խնդիրներ կա, չեմ ուզում անցատարնել, օրինակի համար չեմ ուզում, բայց չես կարում, էլ մի դեր քարիս է, պիտի ասես, այսօր Լոս Անջելեսում տաշնակցությունը իրար միս են ուզում, խնդիր ունեն, սա ինձ չեր վերաբերվի, բայց ըստիված պիտի ասեմ, Լոս Անջելեսը, որ սպիրկի այսօր ամենաուժեղ մեծ քաղուտներ են, մեկն է, այդտեղ խլրդում կա, ումից է սպասվում, հնչակյաններից, ռամգավառներից, որ մի բան անեն, էդա, չնայած ընդհանուր հայությունը սպիրկում խամրած է, Հայաստաննալ հոգը չէ, 44 օր պատերազմ, ես էստեղ չեմ եղել, վերջի իմացել են, կաֆիտերները նստել են, արել են, Իրան-Իրաք պատերազմին, Ամերիկայում մի օր լուրերից եմ տեսել, գնացել էր BBC տղտագիցը Բարսկաստանում նգարել, պատերազմի ընթացքում, Թեհրանում էր, Թեհրանի արվարձաններ են մեկը, թե ուրիշ քաղաք Բարսկաստանում, ուրեմն հրամայել էին, որ բոլոր քաղաքները, հրաբարակներում ավազանները ներգել արյան քույն, արյունը ֆշշում, պատերազմ, իսկ մեր մոտ, քույնս քույն ավազան, սալյուտներ, մուզիկաներ, կաֆիտերներ, ինչ ասեմ, մեր ժողովուրդը է դա, իսկ Բարսիկը դրել էր այսպես, ավազանները արյան քույն էր սարկել. Պատերազմից մեկ տարի անցել գունագեղ անկախության ապրեց, մի հատ էլ Ռամբո ենք խաղում, Ձիազան, Ռեյմբո, Ռամբո չէ, Ռեյմբո. Պարոն Աճեմյան, այս դեպքում ինչպես եք տեսնում ելքը, հա, երբ փողոցային պայքարով չի հաջողում դիմակայել այս զարգացումներին? Ես ելքը չեմ տեսնում, հավատացեք չեմ տեսնում, ելքը է դա, որ ասեմ, գկան քեզ էլ ինձ էլ գծերպակալ եմ, բեք չէ, հասկծեր, ելքը է, ինչ ասեմ, եթե մեկը եկել է քեզը սպաննելու, դու ինչ կանես, մեկը թանագով վրետ կա, զենքով վրետ կա, դու ինչ կանես, քեզը սպաննել ավզում, մորտել ավզում, ինչ կանես, դե գոնե մինչև վերջին մի բան կանես, չէ, թիմացրես, որ ողջ մնաս, պետք է իրան պիտի սատկացնես, է հիմա է դա, ես մարդիկ եկել են Հայաստանը սպաննելու, վերացնելու, էլ թանագով, էլ գացինով, էլ զենքով, էլ հոգեպանական օրեն, էլ ամեն ինչով Հայաստանը սպաննում են, իսկ մենք թերթեր չենք դիմացվում, վերջը պիտի բայթի, ես ամեն ինչը պիտի բայթի լավայի պես, սրա վերջը վադա ալնելու, ես շատ շուտ ուզում եմ, որ դուս մեջտեղ կա, այդ ինչ-որ պանակցում են, հելը մի հատ թողել է մեկ հատ Նիկոլը ասի, ես
Ջան աչում եմ Թուրքիայի հայն ամբողջական քնը։ Դամ միջև հաջորդ ապրի 24-ը, օդի մեջ գախված լուրեր կա, միջև հաջորդ ապրի 24-ը, այնպես են անելու, որ այլ ապրի 24-ը չի հիշվի, չի հիշադակվի։ Հաջորդ 22 թվականի ապրի 24-ին, այսպես այնպես անեն, արգելեն, չխոսի դրա մասին։ Ուրիշ դերեկություններ էլ ունի, բայց Թեր գանուխ է դրա մասին խոսելու։ Հալածելու են բոլոր այն մարդկանց, ովքեր ժամանակին սփյուռքեն եկել են, հայտարարի համար զինվորակրվել են, Արցախում գրվել են, թուրքերը ցանկ են պատրաստել, իրանց մոտ ցանկ կա։ Մոտավորապես Սուդի իրականը, Սուդը սաղ իրար խառնած։ Ասում են ձեր մոտ Հայաստանում, դուք ապեգիչներ ունեք, դու ես գիտես ինչ է։ Իրանց հետի լավ պատճառաբանություն է։ Այսօր թուրքը Իրաքին կխպե, Սիրիային կխպե, ապեգիչներ կան, այդտեղ խպել են, ինձ սպառնում են։ Իմ անվտանգության համար մտել եմ Իրաք խպել եմ, մտել եմ Սիրիա խպել եմ։ Այսօր այդ նույն կինոն են խաղում այստեղ։ Հայաստանում ասալակա, էսկա, ենգա, վաղը թաշնակներին էլ կտպնան, թուրսեն եկած, բան, հասան։ Հասկանում եք, ազոնք ամեն պատճառաբանություն են, կամ ձունգի գուկաս, կամ վաղը պատճառաբանություն գտած ես, չգիտեմ ուրտեղ, ցանկացած տեղ դրոն մը գուղարկե և գործողություն մը գնեք, ասես ահապեգիչ եմ բանարել, վերացրել։ Նոյեմբերի 9-ին 2020 թվականին մենք մտածում ենք, որ հիմա հարությունը դուրս է գալու փողոց ու սրբի տանի, հայց ամբողջը, բայց տեսանք, որ դա էլ չեղավ։ Այդտեղ համար էլ օխլնի է ժողովրդին, զզվել եմ, ճիշտ ասել ժամանակին իմ ընկերը, մի օրով ինձ Հայաստանի ղեկավար տնեք, այս ժողովրդի գեսը կքնդակարեմ, միկրոբ ժողովրդի գեսը, ինչ անեմ ես, ես ինչ անեմ, երբ որ մարդը փոքրուց, մանկաբարձրից, հունդից, չի տաստրակվել հայրենասիրության, ուզում ես քիթը գողե, ուզում ես ականջը գողե, պերանը գողե, հայրենասեր չի դառնա, ինչ կան գողես, գողե, փոքրուց պիտի մտցնես մեջը։ Ես ասկեց, ինչ ես, 30 տարվա մեջ 30 գուսակություն փոխել է, 70 տարի մի հատ մուրջ մանկաղ էր, Լենին բաբի ու Ստալին չէ, բավելի ինչ պիտի մտցնես, ինչ ես ուզում, ինտերնացիոնալիզմի անվանդակ, 1920-ական թվականներում Հայաստանում 30,000 բիջ ազնվել, խաբարեք, թող բանան արխիվներ, ինչու չեմ բացում, 1920-ական, 30-ականների սկիզբը Հայաստանում 30,000 բիջ ազնվել, ուր են դրանք, ինտերնացիոնալիզմի անվանդակ, ենքան կան էսպես, մի հատ լավն է, խարն դիեն է։ Բայց ամեն դեպքում ազգային հարցը կարծում եք ժողովրդով փողոցով հնարավոր է լուծել, թե պետք է ընդամենը մի քանի անհատներ ձեռնամուխ լինեն իրավիճակը փրկելու։ Չեմ գիտեր, եթե ես զինվորական լինեի, գիտեի ինչ անեի։ Ես ձեզնից ավելի փոքր զինվորական, զինվորական ասելով, այսինքն զորանոցի պատասխանատու լինեի, իմ հրամանատարության տակ զորք ունենայի, տեխնիկա ունենայի, ես հեղաշրջում կանեի։ Գանեի, եթե ծախողվեի, ես ինքս ինձ գգախեի կամ գխպեի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Գներեք, քիչ մի իմացիոնալ ստացվեց վերջավորության, բայց արդեն զզվել եմ, հրանքյան, զզվել եմ, էլ իմ վրա շակար էլ է գա, դարիքս էլ մեծացավ, ինչ անենք, ինչ կան անենք, ամբողջ մի կյանք ազգի համար նվիրվեցիք, հազիվ հանգիստ պիտի ապրենք վերջի դարիները մեր կյանքի, մեր քխին նորից այնպես սարկեցին, որ ոնց որ ջայլ ժամանակ բայկարեն ենք, գրվել ենք, արել ենք ասկի ու հայրենիքի համար, նույնցև էլի անենք, ես քանի անգամ պիտի ապրեմ, ինչ կան ապրեմ, էլի գանեմ, բայց մեղք ենք, մենք էլ ենք մեղք, չենք դիմանում, շնորհակալ եմ։